Բարի, իսկ դու գիտես, որ ջարդամի աչքը ավելի մեծ է, քան նրա ուղեղը։ Մանա, իսկ դու գիտես, որ մշտուները երբեք չեն քնում, նրանք հանգստանում են օրվա մեջ 2 անգամ 8 րոպե։ 8 րոպե։ Այո։ Մարի, իսկ դու գիտես, որ ընձուղտը իր ականջը քորում է լեզվով։ Չի հասնում։ Մանա, իսկ դու գիտես, որ մրջունները կարող են իրենց քաշից տանել 5000 անգամ ավելի ծանր բեռ։ Մարի, իսկ դու գիտես, որ սպիտակ արջը ձախլիկ է։ Մանա, իսկ դու գիտես, որ ոսկե ցկտինկի հիշողությունը 3 ոսկյան է։ Մարի, իսկ դու գիտես, որ զատիկը իր հետևից մոխրում է ուտելիքի մնացորդները։ Մարի, իսկ դու գիտես, որ արդնետին եթե խուտուկ տաս, նա կծիծաղի։